Իմ կյանքում ձայնը շատ կարևոր նշանակություն ունի։ Ունեի մանկուց մեծ երազանք, որ դառնայի հաղորդավար կամ լինեի բեմի մարդ, արվեստի մարդ։ Դրանք ցավոք սրտի չիրականացան, որովհետև չեմ հաճախել դպրոց։ Ծնողներս չհաշտվեցին այն մտքեր, որ ինձ պետք է թողնեն գիշերօթիկ դպրոցում։ Այդպես էլ ես չստացա կրթություն։ Հիմա է կրթությունը ներառական, այն ժամանակ չկար։ Մեկ դպրոց էր չտեսնողների համար եւ վերջ։ Խնդիրը տեսողության ինձ մոտ իծն է։ Ես չէի կարողանում ինքնուրույն ոչինչ անել, ինձ պետք էր այնպայման ինչ-որ տեղ գնալու համար ուղեկցողներ։ Չէի ընկալում, որ մյուսները ավելի լավ են տեսնում, ինձ թվում էր, թե բոլորն էլ տեսնում են ինձ նման։ Ես պարզապես արդեն սկսեցի հասկանալ, գիտակցել, պատկերացնել, թե ինչպես է աշխարհը։ Քույրերի միավորման մշակույթի տանը սկսեցի զբաղվել շոուդաունով, սեղանի թենիսը հարմարեցված չտեսնողներին։ Անցկացվում եմ մրցաշարեր, Գառնանի եւ Աշնանի, ես արդեն քանի տարի փոխ չեմպիոն եմ։ Դասընթացները տարածային կողմնորոշման դասընթացներ են սպիտակ ձեռնափայտից օգտվելու, ինքնուրույն կյանք վարելու, ինքնուրույն տրանսպորտից օգտվելու։ Ընդունվեցի Էջմիածնի պետական քոլեջ գրադարանային գործ բաժինը, քանի որ այդ էլ իմ նախընտրած մասնագիտություններից մեկն է։ Ներկայումս սովորում եմ երկրորդ կուրսում։ Թեպետ ես ավելի շատ լսում եմ գրքեր, քան ընթերցում եմ, իմ պարագայում աուդիո գրքերն են, բայց միևնույնն է, ես շատ սիրում եմ գրքերի հետ շփվել։ Ուղղակի վերցնել ձեռքս գրքերը, ուսումնասիրել, սիրում եմ գրքերի հոտը։ Գրադարանները իսկ գայթակղում են հենց այդ հոտի շնորհիվ։ Նպատակս, որը որ այս տարիքում ես որոշել եմ իրագործեմ, փորձելու եմ ընդունվել Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ արվեստի կառավարման բաժինը։ Թատրոնը ունի յուրահատուկ բույր, որը որ ես ոչ մի կերպ չեմ կարողանում նկարագրել։ Անչափ սիրում եմ թատրոնը։ Կարող եմ հենց այնպես մենակ երկար նստել ու ոչինչ չանել, այդ ինչ հանգստություն է պատճառում։ Ներկայացումները ես տեսնում ու պատկերացնում եի իմ ձևով, ընկալում եի իմ ձևով։ Չգիտեմ, թե որտեղից է եկել։ Երևի ինձ հետ ծնվել է։ Կարողանում եմ ինքնուրույն օգտվել տրանսպորտից, շաբաթական 1-2 անգամ։ Դա չի կարող պատճառ հանդիսանա, որ ես հիասթափվեմ, որ ես դասի չգնամ, որ ես տանից դուրս չգամ։ Քանի որ մի փոքրիկ տեսողություն ունեմ, կարողանում եմ գույները տարբերել, տեսնել, փոքր ժամանակ ավելի այսպես վառ, դեղին, կապույտ, կարմիր։ Հիմա էլ այդ երանգները կան, բայց ցավոք սրտի երբեմն գորշն էլ ավելացել։ Ինչքան էլ սիրեմ դրսի կյանքը, ինչքան էլ ես սիրեմ աշխուժ կյանքը, միշտ սիրով վերադառնում եմ տուն։ Այդ պահին լարվածություն ամեն ինչ իմ մոտ անցնում է, ես հաճույք եմ ստանում խմորեղեն պատրաստելուց։ Եթե Աստված տվել է կյանք ու դու պետքա ապրես, դու դա պետքա ապրես լիարժեք։ Ես փորձելու եմ այդ ճանապարհով առաջ շարժվել ու վստահ եմ, որ ստացվելու է։
Մենք կարող ենք ամեն ինչ պատկերացնել նաև մեր աչքերով, դա պակաս գունեղ ու պակաս լավը չէ։